Իսպանիա, ԱՄՆ, Ռուսաստան, Գերմանիա, ավելի քան 25 երկրից 13-ից 18 տարեկան սփյուռքահայ պատանիները հնարավորություն են ստացել այցելել հայրենիք։ Մեկնարկել է քայլ դեպի տուն ծրագրի այս տարվա առաջին փուլը։ Մասնակցելու համար դիմել է 1300 պատանի, ընտրվել 600-ը։ Նրանք երկու շաբաթ հնարավորություն կունենան այցելել Հայաստանի տեսարժան վայրեր, կրթական օջախներ, կծանոթանան հայկական մշակույթին։ 16-ամյա Վահագն ծրագրի մասնակիցներից է, Վրաստանից է, երրորդ անգամ է Հայաստանում 7 տարվա դադարից հետո։ Ընկերների խորհրդով է դիմել։ Ինքս ցանկացա, որ կամ ճամբար, տեսնեմ Հայաստանի պատմական վայրերը, ծանոթանամ հայ մշակույթի հետ, Հայաստանի մշակույթի հետ, սովորեմ հայկական բարեր, հայոց լեզուն լավ տիրապետեմ։ Ռուսաստանաբնակ Քրիստինեն, ինչպես նրա շատ ընկերներ, հայրենիքի մասին քիչ բան գիտի։ Ծրագրի շնորհիվ է լրացնում բացը։ Ասում է, նախորդ տարվա մասնակից ընկերուհին է խորհուրդ տվել դիմել, ինքն էլ որոշել է գալ ու բացահայտել հայրենիքը։ Ես էլ ուզեցա գալ, որտեղ իմ համար հայրենիքը առաջի տեղն է, ես շատ եմ սիրում հայրենիքը, ու ես շատ գոհ եմ, որ եկել եմ, որ իմանում եմ ամեն օր լիքը նոր բաներ։ Պատանիները ծրագրի շրջանակում արդեն հասցրել են այցելել Մատենադարյան, Սուրբ Մեսրոպ Մաշտոց և Սուրբ Գևորգ եկեղեցիներ, այսօր հերթը ծիծեռնակաբերդինն է։ Մենք օրական ունենք ու պատմաճանաչողական դասընթաց, ամեն տեղ գնալուց առաջ մենք ուսումնասիրում ենք այն տեղը, որտեղ որ պետք է գնանք։ Այսօր եկել ենք ծիծեռնակաբերդ և նախքան գալը մենք ծանոթացել ենք պատմությանը, ոնց է ստեղծվել։ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի խոսքով քայլ դեպի տունը Սփյուռքի մեր հայրենակիցների համար հայապահպանման խնդիր է լուծում։ Նպատակն է երեխաների համար հնարավորություն ստեղծել ճամբարային պայմաններում ծանոթանալ ոչ միայն Հայաստանին, այլև ճանաչել աշխարհի տարբեր ծայրերում բնակվող իրենց տարիքակիցներին։ Ծրագիրը արդեն համարյա 11-ից ավելի կյանք ունի, և դրա ամենակարևոր արդյունքը նաև, որ երիտասարդ տարիքում շատ երեխաները, որոնք հաճախ երբևէ չեն եղել Հայաստանում, հոգեբանական կապ են ստեղծում հայրենիքի հետ։ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակը քայլ դեպի տուն ծրագրին զուգահեռ նմանատիպ այլ ծրագրեր ևս իրականացնում է, այդպիսով հայրենիքը ավելի ճանաչելի դարձնելով արտերկրում բնակվող մեր հայրենակիցների համար։ Լուսինե Գրիգորյան, Արամ Հարությունյան, Տուրեր։